Հարգելի հայրենագիստներ, այսօր ցավով եմ խոսում ձեզ հետ, բոլորս էլ գիտենք, որ ցավերի մեջ ենք, ինչ պատահում է Հայաստանում։ Դժբախտաբար այս մարդը մեր գլխին պատուհաս դարձավ, ամբողջ աշխարհում մեկ, բոլոր հայերի գլխին եւ հատկապես Հայաստանի։ Շատերը անտարբեր են, որովհետև իրենց առօրյա կյանքը ունեն, իրենց առօրյա եկամուտը ունեն, քիչ թե շատ ընտանիքի ցավերը հոգում են, ասում են ինչ խառնվենք։ Այս մարդը օգտվելով առիթից այնպիսի ծրագրեր ծրագրավորեց, կաթիլ առ կաթիլ եւ բոլորիս հատկապես Հայաստանի ժողովրդին զոմբիացրեց եւ նույնիսկ Սփյուռքի ժողովրդին է զոմբիացրել իր բոլոր զիգզագ արտահայտություններով։ Այս մարդը ոչ թե վարչապետ է, այլ խաբեբա, անհամեստ, անպատիվ, աներես, երեսը թքես, կասի անձրև կգա, ինչպես ինքը Ստամբուլում հպարտությամբ նկարագրում էր հայ ժողովրդի ներկայացուցիչներին, որոնք իրենց հավաքած ներկայացուցիչներին դեմերը չէին եկած, եւ միայն մեկ հոգի կար այնտեղ, որ հարցում տվեց, դա Ագոս խմբագրից էր, հարցում տվեց, բայց այնտեղ մեկ ուրիշ պարոն էլ կար, իրան հարցրեց, ինչ է ձեր Գերդաստանի որտեղից են գալիս, ովքեր են, քանի որ ինքը շղթում էր, թե ես Սփյուռքի հայերի պատասխանատու չեմ։ Այնտեղ Ագոսի խմբագիրը ասեց, պարոն վարչապետ, դուք ամբողջ աշխարհի հայերի առջև պատասխանատու եք։ Տեսեք ինչպես փոխեց իր խոսքը։ Երբ ասեց պատասխանատու եք, Ագոսի խմբագիրը, Ագոստի խմբագիրը, Անդրանիկ ներողություն, ինչ որ է, այո, եւ ինքը անմիջապես խոսելով մյուս պարոնը հարցրեց, որը ձեր ընտանեկան մուտքը որտեղից են գալիս, ինքը իմը այսպես արեց, ոչինչ չկա, ոչ կնոջ համար անմիջապես անցավ, արդեն խարդախությունը երևում է, եւ ես հպարտորեն կարող եմ քննադատել, այսինչ ասում եմ, ես եմ պատասխանատու։ Երբ հարցում եղավ Ագոս խմբագրի կողմից, ծամծմեց, ասեց, ես ինչպես կարող եմ պատասխանատու լինել աշխարհի հայերին։ Ուրուգվայ մեր տոմսը չհերիքի, կարծես թե գնալու են պատերազմ անելու, տեսեք ինչպես է մոլորեցնում այդտեղի ներկայացուցիչներին, բոլորն է ծիծաղում են, ծափահարում են եւ այլն, մոլորեցնելու մեջ հատկություն ունի։ Տոմսակների բյուջեն մեր բյուջեն չի բավարար, կարծես իրեն ասում ենք գնա կռվիր այնտեղ։ Պարոն խելացի հիմար դավաճան վարչապետ։ Քեզ չենք ասում գնա ներկայացրու հայերին, չենք գնա, այլ ասում են պատասխանատու ես։ Ինչով ես պատասխանատու, դու տեղյակ ես։ Դու ինձ ես պատասխանատու, որև ամբողջ աշխարհի հայերի պատասխանատու ես, մեր հայրենիքը չփչացնես։ Դա քոնը չէ, դա քո հայրենիքը չէ, դա բոլորիս հայրենիքն է, իմ պապերի եւ մեր բոլոր պապերի եւ 5-10 պապեր այն կողմ։ Ես քեզ շեշտում եմ եւ քեզ ժողովրդի կողմից անդրադարձնեմ, դու բայց ոչ մեկ բան չես ընդունի։ Քմծիծաղով, ցինիկ, ժպիտներով եւ քո անտաշ անեկդոտներով, իբր թե անեկդոտներ են, եւ դու առաջ կտանես քո իմացածը ինչու, որովհետեւ ահռելի պարտքեր ես վերցրել արտասահմանից, Եվրոբանկից կամ որևէ տեղից եվրոներ 7 միլիարդ դոլար կամ եվրո ավելացած է բյուջեին, եթե ոչ ավելին, 19-29 տարվա մեջ, այո, 10 տարի եւ 27 տարվա մեջ անցյալ
նախագահների ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանից մինչև քո Քաշնազարյան հափշտակումը աթորի դու խափեցիր բոլորիս խափեցիր եւ քո այդ ստախոս ճառերը ստախոս խոսքերը դու բոլորիս խափեցիր եւ այդ բոլորիս խափելուց հետո եւ հանգարց դու աթորին նստելով սկսում ես դարձյալ խափել բոլորիս ասում ես պատասխանատու չեմ ես ինչպես պատասխան տամ Իսրայելի եւ Պարսկաստանի հայերին ոչ հիմար դու շատ լավ գիտես ինչ ես ասում գիտես դու շատ լավ գիտես դու շան նման հոդարություն ունես շան պես հասկանում ես այս խոսքը ես կարող եմ ասել ինչպես հասկանում ես այնպես որ դու լավ գիտես Հայաստանն ես փչացնում Արցախը փչացրեցիր այսօր մեղրի կողմերու համար աշխատանք է ստանում որ պիտի խլեն պիտի առնեն ձեր քեզանից ուզում են առնել արդեն խոսք է տվել anyway սուտ եկար այնտեղ հայաստանյան խաչմիրուկ ասելով նկարներ պատրաստությունը ստախոս ինչ խաչմիրուկ Հայաստան ով է որ խաչմիրուկ լինի Հայաստանը ով է որ խաչմերուկ լինի Հայաստանի մեղրի մասն են վերցնելու որպեսզի կապեն Թուրքիան անմիջապես ծաղրանքներով ասում ես այս են անում մի մեզ մոլորեցրու դու պատասխանատու ես բոլորիս առջև Հայաստանի կորուստով Արցախի կորուստով պատերազմի ժամանակ անիմաստ ձևով զոհեր տալու կորուստով դու հանցավոր ես դու ինքդ գիտեիր որ ինչ վիճակի մեջ ենք մենք ընկնելու 44 օրվա մեջ եւ շարունակեցիր որ խփելով հաղթելու են ու այսօրվա հաղթելու են անձին գեներալի կոչում ես տվել եւ զինվորական դպրոցի կամ ուսումնարան կամ ինչ որ է այդտեղի տնօրեն ես արել տվել կաշառել ես դու հատուկ ծնված ես կաշառելով դու կաշառում ես աչ ու ձախ եւ մենք չենք անդրադառնում դժբախտաբար հիմա կնկարագրեմ թե ինչպես ես կաշառում դու մեզ եւ մեզ չէ միայն մեզ զոմբիացնելով ես կաշառում ինչպես այն օրը խոսում էիր բոլսո հայերու առջև եւ դու ասեցիր ես ինչպես պատասխան տամ Ռուսաստանի կառավարության եւ հայերի մասը ես ինչպես խառնվեմ քեզ խառնվող ասող չկա հիմար քեզ ասում ենք պատասխանատուն չի նշանակում խառնվել պատասխանատուն չի նշանակում որ մենք անհաջողություն ունենանք դու ես մեղավոր պատասխանատուն նշանակում է մեր հայրենիքն է մենք բոլորիս հայացողությունը բոլորիս ուշադրությունը կենտրոնը հայացքների դա Հայաստանն է Հայաստանը քոնը չէ Հայաստանի ժողովրդի եթե միայն 20%-ն է ընտրել քեզ դա չի նշանակում նույնիսկ 7 միլիոն հայերի Հայաստանն է դա ինչպես որ օգնում են ձերքով, ոտքով, գումարով, ճանապարհով, աշխատանքով ամեն մարդ աշխատում է օգնելու եւ դուք հանգարց կդրեցիք ոտքերը որ սպյուրքը կարիք չուներ խարդակներ որբեսի կարողանաք այս ձևով մոլորեցնել մեզ բոլորին մոլորեցնել ահա խոսքը հասավ որտեղ այդ հոգեվորականների ձերբակալումներ սկսեցի այլ հարցեր դեռ շատ կան խոսելու այդ նյութերի մասին եւ ես նկարագրում եմ այն խարդախ վերաբերմունքը դու պատասխանատու ես ինչպես թե ինչու այն պապերը որոնք մեր պապերն էին կռվեցին Սարդարաբադում եւ ստեղծեցին անկախ պետություն Հայաստանի անկախություն հռչակվեց Գևորգ 5-րդ կաթողիկոսի անլրելի զանգակատուն եւ ասեց ինձ այստեղ թոսպանեն մերցնեն եթե չեք կարող պաշտպանել ինձ հայեր եւ անլրելի զանգակատուն այնտեղից առաջացավ զանգ տվեց ամբողջ եկեղեցիների զանգակները հիմար դու ես նստել այսօր եւ փչացնում ես այդ ամբողջը եւ փչացնում ես ինչու որովհետեւ խոստում ես տվել քո բոսին Էրդողանին եւ նա էլ մատը վեր բարձրացնելով քեզ բրավո է ասում եւ ասում է ամեն ինչ լավ է այո դու էլ ասում ես այո եւ ոչխարի պես ասում ես այո սա չտեսանք մենք դու հիմար ասեմ քեզ հիմար չես դու խելացի թշնամի ես մեր ազգը իր պատմության մեջ այսպիսի թշնամի չի ունեցել երբ որ թշնամիներ են ունեցել նույնիսկ հիշիր այդ մեր պատմության անցյալ սուրը որ վերցնում է սպանում է
այն սուրը, որ սպանեց Դավաճան հորը, կսպանի նաև ուրացող մորը։ Հիշիր այդ, քո ասած պապթակավոր եւ այլն պատմությունները լավ գիտես, դու սարսափելի անխոցելի մարդ ես դարձել։ Ստալինյան մեթոդ ես օգտագործում, Ստալինյան տերոր ես օգտագործում, այսօր գնացիր վեհապարին հարվածեցիր, ինչ իրավունք ունես վեհապարի գործերի մեջ մտնելու, կրոնական գործերը քաղաքականության մեջ չմտնեն մեր ցնդած պատգամավորները, մեր սարսափելի անուժ, հիմար, տխմար, ուղղակի տխմարությունից կատաղում ես եւ ջղանանում ես այդ տգետներին, քաղաքականության մեջ է մասնակցում եկեղեցին, դու հիմա դու մասնակցեցիր եկեղեցու գործերի մեջ, եկեղեցին իրավունք ունի գնալու եւ ամբողջ հոգեվորականների ժողովում արտահայտել, որ սա այս է, քանդում են, ջարդում են, ամեն ինչ են անում մեր կրոնական ամբողջ հիմքերը, մեր հայ ազգը ամբողջ քրիստոնեության տարածող ազգն է եղած որպես պետականություն, որպես պետական օրենք ընդունելով քրիստոնեությունը, այդ ձևի ազգ է եղած, եւ մենք չենք կարող այդ հուշարձան ունեցող մեր խորվիրապը քանդել, դու եթե էջմիածինն ես քանդում, ամեն ինչ էլ կքանդես, եկեղեցի իբր թե գնում է մոմ է վարում, դու ստախոտ, դու խափեփա, դու գիտես ինչ խափեփա ես, դու գիտես ինչ ես գնում, որ եկեղեցի մոմ վարես, դու մոմ վարող ես որ, դու բացարձակապ ես, քո հանգարց վեհապարը այնտեղ քննադատում է պատահած թշնամությունները, նրանց քարուքանդանելը, արցախցիներին ցեղասպանություն անելը, մեր գեղեցիկ Արցախը մեր ձեռքից շփոթելը, հազարավոր տարիներ Արցախ է կոչվել, եթե չգիտես, գնա ամերիկյան արխիվները բացարա, Kings and Generals, եւ այնտեղ կտեսնես Արցախը հազարամյակներ քարտեզների վրա, հազարներով քարտեզներ կան, հազարներով տեղեկություններ կան, գնա եւ սովորի, չես սովորի, որովհետեւ գործի չկա, չես ուզի, որովհետեւ խոսք ես տվել այն քո սրիկայական աշխատանքին, որը ծախես մեր հայրենիքը, ադրբեջանցի մտել են մեր տարածքներն է գրավել, Հայաստանի, առաջ Ղարաբաղ էր խոսում, Հայաստանի, հիմա խոսում ես իբր թե խաչմիրուկ ստեղծենք, վիշապ ես խոսում, վիշապների գլուխներ ես խոսում, պատմություն ես պատմում, իմ հայրենակիցները կարող չեն հասկանում, ես կտոր եմ խոսում, մաս կարող եմ եւ նկարագրել նորից, եւ դու պատասխանատու ես բոլորիս մեր հայրենիքը փչացնելու համար, քեզ պատիժ պետք է սպասվի, այն սարսափելի պատիժը, որ դու կյանքումդ չէիր կարող եզրակացնել, դու հիշիր Մուսոլինին, Իտալիայի, եւ շատերը, Հիտլերը, Ստալինը, ոչ մեկը չդիմացան, դու ով ես, որ պետք է դիմանաս, դու հիմար, դու գիտես ինչ ես անում հայրենիքը, դու քեզ ով իրավունք տվեց, որ հայրենիքը փչացնես, դու փչացնում ես մեր հայրենիքը, շատերն ասում, ինչ է փչացնում, երկու հատ մեքենա ունեմ, ահա գործի տեղ ունեմ, դու տգետներ մի եղեք, դա բոլորիս brainwash է անում, մեր ուղեղը սառեցնում է, եւ սառեցրեց ամբողջ սպյուրքի հայրենիքն սկսած բոլոր մեր հայերին, ասում է, ես ձեր պատասխանատու չեմ, ինչպես է մեր պատասխանատու ես, մեր պապերը ստեղծեցին այդ հայրենիքը, եւ դու եկան Քաշնազարի պես նստեցիր, ինչպես կասեն, այո, Քաշնազարը նույնը խափեց, բայց անկախ իր կամքից դու մտածելով էիր խափում, Քաշնազարը ծառի ցնկավայրուցի վրա վախից դողացած ծառի ճյուղը բռնեց վազելով եւ այլն եւ Քաշնազար դարձավ, հզոր Քաշնազար, դու սուտ ասելով, խապելով, փողոցից փողոց, քաղաքից գյուղից գյուղ, մանգալով, պտտելով, համոզելով, խապելով ժողովրդին, մենք բոլորս էլ խապվեցինք, սպյուրքը լրիվ խապված էր, եւ այս տոնական օր էր այն օրը, որ դու աթորիտ նստեցի, տոնական օր պիտի լինի այն օրը, որ դու աթորից ես եւ քո ամբողջ կուսակցությունը վռնդվի պարլամենտից, դա պիտի լինի մեծ տոնական օր, վեհապարը այնտեղ այդ խոսքերը ասեց, եկավ չեկավ մարդուն անմիջապես ինչ խայտարակ ձևով վերաբերմունք արել, դու ինչ կապ ունի նրա ընտանեկան
հարց ունես ասելով դու երեխա ունես կամ ով ունես, դու քեզ ինչ է վերաբերում, դու ինչ ունես, դու քեզ հաշիվ տալիս ես, դու ով ես որպես, եւ մենք բոլորս խապվեցինք եւ ուրախացանք, բայց այս անգամ էլ պիտի չխապվենք, բայց պիտի ուրախանանք քո հեռացումով եւ քո պատիժներով եւ վստահ եղիր այդ օրը պիտի գա ազգը անխոցափելի է ազգը դու ամբողջ հազարավոր տարիներ ոչ մեկը չկարողացավ ջնջել մեր ազգի կամքը դու ասում ես դու հայրենիքն ես մեր հայր դու տխմար Աջարյան տես ինչ եղավ Բաթումը Վրաստան հզոր այդ ծևով ծով եւ այլն կամաց դες ամտնում դրոշակներ դնելով այս անելով այն ադրբեջանցին նույնը պիտանի մեր մոտ թուրքը պիտանի ադրբեջանցիները պիտի գան եւ այլ իսկ մենք հայերս ժողովուրդը զամբիացած այսպես էշացած մաքուր հայերենով ասեմ եւ պիտի հետևենք պատասխանեն դու ինչ ես անում բռնեցիր հանգարց Սամվել Կարապետյանին բան տրեցիր անիմաստ գիտես ինչու արեցիր ժողովրդի աչքին փոշի փչելով ասելով որ նա եւ որ ուզում է կազմակերպել ինձ pedagogical եղբայր վեհապար Սամվել Կարապետյան ինչ որ հեղաշրջում կապ չուներ իրար հետ որտեղից ես գտնում եւ ներս էշացնում ես այդ քու էշություններով եւ քու էշական վերաբերմունքը հիմա դու խելացի ես բացարձակ հիմա գիտես ինչ ես անում որովհետեւ գրբանները լեցվել են եւ ամբողջ խոստումներով իրականով չգիտեմ դու գիտես պատապակայում հայտնի կլինի եւ հանգարց Սամվել Կարապետյան արիթը կտար որ նրան բռնես բան տնես որ մոռանան բայց դու շարունակեցի վեհապարի քարկոցել քանդել իջել եւ զոմբիացած ժողովուրդը շատերն էլ սկսան հավալ դու ինչ կապ ունի իրար հետ մինչեւ այս տարի վեհապարի կաթողիկոսի ամենայն հայոց կաթողիկոսին դու երկրպագում ես հանգարց ինչու որովհետև դու մինչև այսօր բերանը չեր բացում քո հայրենասիրական խոսքերը ասելու մեր ազգին այլ նա ինքը գնաց ասեց քու կառավարության արգելել ես նույնիսկ Ղարաբաղ Արցախ ասելը նույնիսկ արգելել ես ինչ սրիկայական վերաբերմունք կա քեզանից սпасելի է ես այս ամբողջը անելուց հետո հանգարց նա գնաց այնտեղ հակապետական բան չասեց, ոչ էլ հակակառավարական որևէ մի բան, չասեց, որ այս իշխանությունը չի ասում որևէ բան, ես եմ եկել այստեղ, ձեզ եմ ասում, այդ էլ չասեց, բայց ինչ բրբդեցին, Սամվել Կարապետյանը ասեց, որ պետք է պաշտպանենք մեր եկեղեցին, հազարամյակներ չէ պաշտպանված է ժողովրդի կողմից, սելջուկները բոլորը հարձակվել են, եկեղեցիների մեջ վարդապետներ են այրել, լցրել եւ այրել են, բայց չես կարող մեկ-երկու վարդապետներ բանդը դնելով չես համաչում եւ սրբազաններին բանդը դնել չես համաչում Ստալինը չարեց այդ բաները դու սրիկայի մեկ դու ստալինյան տակտիկա ես օգտագործում բայց ավելի անհամ ավելի դաժան աղդոտ ձևերով ավելի civilized ձևերով իբրտե որտեղ այս էլեկտրոնային կյանքի մեջ են դու չես համաչում դրանով, ինչ համաչես, քո երեսին թքենք անձրևը գալիս կասես, քո երեսին որ թքենք եւ լկտիաբար մեջտեղը առաջին օրերը երբ որ պատերազմը սկսելուց առաջ հələ դու ասեցիր դա ուսում դու հայրենասեր էիր մինչեւ այդ օր, հանգարց պատերազմը սկսեց, քո հայրենասիրական այդ հսկա մեծ ճարով ես էլ շաքաղվեցի 40 մեքենաներ, հիվանդանոցի, պատրաստելներ, ինչեր, երբեք ուղարկելու Արցախ, 7 օրվա մեջ հայտնի կլինի, 7 օրվա մեջ հրամաններ եկան, եւ դու այդ օրը հայրենասիրությունը վրայիցը թափեցիր, դարար հայրենադավաճան, այդպես դարձար դու, եւ այսպես դառնալով դու ազգիդ կարող ես ասել, ես պատասխանատու չեմ, դու ոչ մի բանի պատասխանատու չես, դրա համար քո ոտերից պետք է կախեն, դու դավաճան ես իմ հայրենիքին, իմ ազգին, դավաճան ես 100%-ով, եթե ես հանգարց ոտս ներս կողեմ Հայաստան, երկրորդ օրը ինձ ես, եթե Սամվել Կարապետյանի պես մեկը, որ էլեկտրոկայանը նորոգումներ, ամեն ինչը ձերքից խլելու ես, ամբողջ
աշխատանքը դա էր, որ խլես ձերքից, խլիր, հետո 100 անգամ էլ խլես, ինչ էլ անես նորից ազգը պաշտպանելու է եկեղեցին, պաշտպանելու է իր իրավունքները, նորից քո նման տգետներ, որ 18 թվին, 1918 թվին, նորից դեմ էին Հայաստանի անկախության համար, որը սելջուկ թուրքերը ուզում էին ջնջեն Հայաստանը քարտեզի վրայից, եւ արդեն Գյումրին էին մտել, եւ այնտեղից իջնում էին, եւ Սարդարաբադ հասան, եւ Սարդարաբադում պատերազմը սկսվեց, ինքնապաշտպանություն, եւ նույնիսկ Արցախից էին եկել մեծ խումբ, նույնիսկ գեներալ Բաղրամյանը նույնիսկ այդտեղ մասնակցություն է բերել։ Դու տեղյակ ես տգետի մեկ, եւ այն էլ Ղարաբաղցի է։ Դու տեղյակ ես, դու հիմա նույնիսկ դու զինվորության չես գնացել, նույնիսկ շոֆերության քննություն չես տվել։ Դու համալսարան դպրոց չես ավարտել, անգրագետի մեկը, միայն լավ գրագետ ճարտար խելացի թերթի խմբագիր ես եղել, ստախոսությամբ եւ աղտոտությամբ ամենտեղ դրամ շահելու։ Այս ես եղել դու։ Դու այս ես եւ այսպես էլ պիտի մնաս։ Եվ բայց աթորիտ վրա չես կարող մնալ։ Կմնաս ժամանակավոր, ով մնաց որ։ Ով մնաց, Չինգիզ խանը մնաց, Ստալինը մնաց, Հիտլերը մնաց, ով մնաց, ով։ Դու պիտի մնաս։ Դες ինչպես ես տարապելու դու։ Այո, քեզ խոստում են տվել, հանգարց հեղափոխություն եղավ, կփախնես ընտանիքդ միջերկրական Սովիապը վիլլաներ ունի, կամ չգիտեմ այդտեղ ունի, եւ այլն դու ապահովված ես, մի մտածեր, որովհետեւ Էրդողանի այսպես անելները, այսպես խոսելը հետը, Էրդողանի երկու ձեռքով քո ձեռքը թոթվելը եւ այս ամբողջը թելադրում է, որ ինչ է գցիկի տակի թաքնված, բայց իմ հայրենակիցները Հայաստանում նա չէ գործ կունենանք, այս կունենանք, այն կունենանք, առևտուր կունենանք եւ այլն, այ չլինենք տխմար, աշկներս բացենք, բայց ասես որ հիմա բախ է, ինչ կարող ենք անել։ Գիտես ինչ կարող ենք անել։ Ոչ մեկ ձևով զենքով, ես չեմ առաջարկում, որ մեկ հարց, ոչ էլ մեր սրբազաններն են առաջարկել։ Եվ այդ առաջարկում կասես, որ այո, այդպիսի խոսակցություններ արել են եւ այլն, բայց նրանց հրաման չեն տվել որևէ, դա կարծիք է, միայն այդ ձևով կարող եք, չի ասում գնացեք արեք, որովհետեւ այն ձևի աթորին կրճած մարդ է, որ դրան չես կարող ընդրություն անել, օրինակ։ Գիտեք ինչպես է կաշառում, սրբազան որ ասել է, որ զենքով եւ այլն, պատկերացրեք Շիրակի սրբազան առաջնորդներ եւ ասել է, որ այսինքն հանգիստ ընդրությամբ չեք կարող անել, նրան զենքով հազիվ կարող եք անել, բայց չի ասում զենք արեք գնացեք կրվեք։ Ուզում ասել, որ այդ աստիճանի անհնարին մարդ է դա, ինչպես, որովհետեւ աճ ու ձախ կաշառում է, ինչպես։ Ես նկարագրեցի մի քիչ առաջ, ասեցի 27 տարվա մեջ 7 միլիարդ դոլար պարտքով է առել ասելով քո Քաշնազարյան ցույցերի մեջ, որը որ դու այն բոլորից խափեցիր եւ նստար գահին, ինչպես Քաշնազարը իր այրոցի վրա վախով նստելով դարձավ թագավոր եւ նույնը այդպես ընկար այդտեղ եւ Աստվածտա կինը քո գահից նա ինչպես Քաշնազարի կինը իրեն առավ եւ բզկտեց հանեց Աստվածտա քո կինը դել քեսա կինը չէ իհարկե ընտանիքի մայրն է, ով գիտե այդ ընտանիքի անդամներն էլ ճիշտ են թե չէ քոնը, գնա DNA-ներն ստուգել դու եւ մեզ ցույց տուր որ դու մաքուր հայ ես, դու մաքուր հայել չես, քո DNA-ը, գիտես DNA ինչ է, շատ լավ բարձ ասում են եւ կարող է ասել որ կեսդ ադրբեջանցի ես, կեսդ թորոսացի ես, բան զիբիլ ես եւ կարող ես երեխայի DNA-ն նայել, դու հայրություն ունես նրանց մեջ, չգիտեմ դա ընտանեկան գործը դե, ու գործն է, բայց ինչպես խառնվում ուրիշների անհատական գործին, մենք վեհապար ենք պաշտում վեհարի համար, վեհապար ենք պաշտում մեր ազգի այնպես որ նեղացած եմ խոսում, մեկ կորցնում եմ ինձ, մեր ազգի առաքելական եկեղեցվո ամենայն հայոց մեր պապենական ժառանգությունն է, մեր պապենական ժառանգությունը, որը մեր հետ միասին չարքաշ ձևով հասել է մինչև այսօր Գևորգ 5-րդ կաթողիկոսը նկարագրեցի ինչպես ոտքի հանեց ժողովրդին եւ ինչպես կարողացանք հաղթել, բայց նրանց պայքարով իհարկե այս բոլորը գալիս են ապացուցելու որ քո բախտը բերեց, ոչ դու Քաշնազարի ձևով խափեցիր բոլորիս
գալով քու ընդրվելու ձևին, որը սրբազանները ասում են դու չես կարող ընդրությամբ ելես, ինչու զենքով կարող ես, ինչու է ասել այդպես, որովհետև դու հանգիստ ելու, ինչու, ապացուցեմ, 7 միլիարդ դոլար ես վերցրել 7 տարվա մեջ հիմար, նրանք 27 տարվա մեջ վերցրեցին 7 միլիարդ, ցույցերի ժամանակ աչք էիր փորում, մեզ էիր հավատացում խապում, մենք էլ եւ կարծեցինք դու որ նստես ընդհակառակը 7 միլիարդը 6-ի պիտի իջնի, բայց ոչ 7 միլիարդը 14-15-ի բացացավ, այ հիմար, ուր են այդ գումարները, սիրելի հայրենակիցներ, այդ գումարները քոնն են, որը որ պետք է քու թորները այդ պատկերը վճարեն, քու զավակները չէ դե, քո թորները եւ կամ երևի ծորները, ուր է գնում այդ գումարը գիտես ինչ է արել, դու պատկեր այդ գյուղացիները մոտ 250 ընտանիքից ավել պատկերի տակ էին եւ բանկերը խեղդում էին 20%, 15%, 20 ով գիտե ինչեր էին խաղում եւ գիտեք հայաստանյան տրիկները բանկային խորամանկ մոտեցումները խեղճերը տակերը ճզմվում էին եւ հանգած խելացի պատգամավորներից մեկը չգիտեմ այդ գրզոներ ով է չգիտեմ մեկը վարչապետի հետ հանգած որոշում են արի մենք վճարենք այդ բանկի պատկերը այդ ժողովրդին ձևով մենք պրոպագանդա անենք ընտրությունների ժամանակ բոլորը քեզ կընտրեն 250 ընտանիք ահա հազարավոր ձայներ է անում եւ ինչ եղավ այդ ձեր գումարները որ պարտքով է առել Եվրոբանկից վճարում է բանկին քո դրամն է քո գումարն է վաղը տալու ես այդ գումարի պատկերը բանկին է տալիս բանկը վճարը դա լավ է օքեյ վճարվեց բայց դուք իրեն չնդրեք դա խարդախություն է բայց իրեն չնդրեք որտեղ դա ստախոտ խանդա դա մեկ ձևով է կաշառում այդ ժողովրդին յուղացիներին խապելով որ երբ կգաք ինձ կնդրեք դեսեք ինչ լավություն եմ անում Գիտես Հայաստան ինչ էին ասում, մի հատ անեկդոտ, սա անեկդոտ է իհարկե, հարսի չեմ գիտեր ինչով, փեսուն լավություն են անում։ Այս բանը օգտագործում է իր ժողովրդի վրա։ Հաջորդը անցնենք, թե ուր է գնում այդ գումարը գնում է պարգևադրություն։ Այնցալ օրը պարգևադրում է, որ իբր թե հայտնաբերել են բոլոր underground ընդհատակյա պայքարելու համար պետք է պատերազման էին կամ ինչեր պետք է անեն տերորիստական քայլեր եւ այլն կասեցրել են եւ ստախոսություն ամբողջ սովետական միությունում ստալինյան ստախոսություն է վրագով նարոդա կգնդակարեն կգնալ վրագով նարոդա կգնդակարեն կգնալ բայց այս մարդը քանդում է նա գոնե երգիր է պահում Ստալինը այս մարդը երգիր էլ չի պահում եղբայր այս մարդը տալիս է փչացնում է ժողովրդի ազգային ոգին Եվ ինչ է անում այդ պարգևադրություններ տվեց այդ անձանց, ովքեր հայտնագործել են այդ գաղտները, դու մի հատ զենք չտեսանք, այնտեղ մեկ-երկու զենք տեսանք, որսորդական եւ այլն, տխմար, այսպիսի խարդախ ճամփաներով մեր ժողովրդի մոլորացնում ես եւ բոլորիս զոմբիացնում, մաքուր հայերենով էշացնում ես, էշը դու ես, մեզ ես էշացնում, բայց դու խելացի ես եւ դիմացի ժողովրդին ամբողջ զոմբիացնում ես, այդ